արևցես, արևմտյան Հայաստանի pedagan հերուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Անտիպ Ժուան Լոբինի մեջ դեղի ունեցավ հայերութը միրակորձված ցեղասպանության զոհերու 107-րդ ոգեգոչման արարողությունը։ Արցախի մեջ 3000 տարի շարունակ եղած է բացառապես հայկական ճնշող մեծամասնություն։ Ճանաչենք արևմտյան Հայաստանի դեսարժան վայրերը։ Պաշտպանության բանակի հրամանատարն ու ԳԽՄ Արցախի պատվիրակության ղեկավարը քննարկած են հումանիտար հարցեր։ Քյուրք կանանց ժողովրդը Իրաքի մեջ թուրք զինծառայողներուն ուժեղ հակահարվածած են։ Արևմտյան Հայաստանի Մալաթիայի մեջ էկոլոգիային անդառնալի վտանգ սպառնա։ Դեղի ունեցավ Ռաֆիկ Քորտոշյանի հեղինակած «Խնուս Կիրքի» շնորհանդեսը։ Աջակցին Արևմտյան Հայաստանի pedagan հերուստատեսության։ 2022 թվականի ապրիլի 21-ին Անտիպ Ժուան Լոբինի քաղաքապետ Բարոն Ժան Լեոնեդի հովանի ներքո դեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի մեջ 1894-1923 թվականներուն հայ ժողովրդի թեմիրակորձված ցեղասպանության զոհերու ոգեգոչման արարողությունը։ Արարողության ներկա եղած են Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աղափարամյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարար Սուրեն Շահումյանը, Արևմտյան Հայաստանի պաշտոնական թրոշակագիր, հայ վետերան ազատամարտիկներու և համախոհներու ազգային ասոցիացիայի նախագահ Վրեժ Աբրահամյանը։ Արցախ Հանրապետության pedagan նախարար Արտակ Բեկլարյանը թիմադեդրի քրարումով հակադարձած է Իլհամ Ալիևի որոշ հայտարարություններուն։ Հակադարձումները կներկայացնենք։ Իլհամ Ալիևը պատմական փաստերու հերթական գեղձումը կատարած է այս անգամ Լղիմի ժողովրդակրության մասին։ Ադրբեջանի նախագահ բռնազավթված Շուշիի մեջ հերթական միջոցառման ժամանակ իթիվս այլ գեղձբնդումներու ասաց է, որ խորհրդային դարիներուն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզին մեջ ադրբեջանական բնակչությունը մեծամասնություն կազմած էր, այնինչ իրականության հակառակն է։ 1921 թվականի Ղարաբաղի բռնակցման պահին ադրբեջանական բնակչությունը 4% էր, իսկ հետագա տասնամյակներուն ԽՍՀՄ մարդահամարներու ցուցանիշներով 1926 թվականին 10.6%, 1989 թվականին 21.52%։ Բնակչության մնացած մասը հայեր եղած են և շատ փոքր տոկոսով այլ ազգներ։ ԽՍՀՄ դարիներուն Լղիմի 1 ադրբեջանցիներու գայուն աջող թիվը պայմանավորված է հայ բնիկ բնակչության թեմ իրականացված սպիտակ ցեղասպանությամբ։ Թող ադրբեջանական իշխանությունները ընդմիշտ հիշեն, որ Արցախի մեջ 3000 տարի շարունակ եղած է բացառապես հայկական ճնշող մեծամասնություն։ Հայկապերտը կգտնվի Արևմտյան Հայաստանի Վասպուրականի հայոց ցորքավարին մեջ, Վան քաղաքեն հարավ, Վանա լիճոսո Խոշապքեդի հովիտին։ Ըստ պատմահայր Խորենացի, Փերթի հիմնադրած է հայկնահաբեդը։ Մեկ այլ վկայության համաձայն Փերթի հիմնադիր կհամարվի Ուրարդուի արքա Սարդուրի երկրորդը։ Արցախ Հանրապետության պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Կամո Վարդանյանը ընդունած է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի Արցախի առաքելության պատվիրակությանը ղեկավար Նիկոլաս Ֆլորիի գլխավորությամբ։ Այս մասին տեղեկացուցած են Արցախի պաշտպանության նախարարութենեն։ Հանդիպման ընթացքին քննարկած են հումանիտար բնույթի լայն շրջանի հարցեր, երկու կողմը պայմանավորվածության հասած է համակորձակցության հետագա խորացման ուղղությամբ։ Կամո Վարդանյանը Նիկոլաս Ֆլորիին շնորհակալություն հայտնած է Արցախի մեջ իրականացվող մարդասիրական դարբեր ծրագիրներու և հատկապես հետպատերազմական իրողություններով պայմանավորված խնդիրներ լուծելու համար, և պատրաստակամություն հայտնած է այսուհետևս ամեն ինչ կատարել առաքելության կորձունեության աջակցելու համար։ Քրդական ժողովրդական ինքնապաշտպանության ուժերու մամուլի ծառայությունը գահայտնե, որ հակարագորդին հասցված հարվածներու արդյունքին Թուրքիո զինված ուժերը գործընծուցած է առնվազն 30-ից 37 զինծառայող, կան բազմաթիվ վիրավորներ և անհետ կորածներ։ Քյուրդ պարտիզանական կազմավորները Զապիի, Մեդինայի և Ավաշինի տարածքներուն մեծ կշարունակեն անքերազանցելի դիմադրություն ցույց տալ թուրքական օկուպացիոն ուժերու թեմ և կշարունակեն հզոր հարվածներ հասցնել հակարագորդին։ Հիշեցնենք, որ Թուրքիո զինված ուժերը կրկին ներխուժած են Իրաքի հյուսիսային շրջաններ, որտեղ կգտնվին Քուրդիստանի փանվորական կուսակցություն ռազմաքաղաքական կազմակերպության ճամբարները, պահեստները և թակստոցները։ Արևմտյան Հայաստանի Մալաթիա նահանգին մեջ իրականացվող 496 հանքարդյունաբերական աշխատանքներու շրջակա միջավայրի վրա ունեցած աստեցության քնահատման վերաբերյալ 944 նոր հայց ներկայացված է, որտեղ մասնավորապես նշված է, որ այդ աշխատանքները
Բարձապես կոչընչացել են շրջանի փույսերը, բնությունը եւ ջուրը։ Եթե ներկայիս իրավիճակին պատկան մարմինները չմիջամտեն, ապա Մալատիայի մեջ եւ անոր շրջաններուն էկոլոգիային մեծավիրացություններ կսպասվի։ Արեմադյան Հայաստանի կառավարությունը ուշադրությամբ կհետևի իր տարածքին կատարվող բոլոր իրադարձություններուն եւ խիստորեն կթադաբարտե այս եւ նման գործողությունները, պահանջելով բնական ռեսուրսներու նկատմամբ իր իրավունքներու պաշտպանությունը։ Զանգակ քրադան մեջ տեղի ունեցավ Խնուս Կիրքի շնորհանդեսը։ Կիրքի հեղինակն է հայ ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամի նախակահ Ռաֆիկ Քորթոսյանը։ Այն հուշարձանակետ երջանկահիշադակ Սամվել Ղարաբեդյանի նախաձեռնած Հայաստանի պատմություն քրկաշարի 5-րդ հադորն է, որը կներկայացնե Արեմադյան Հայաստանի Խնուս Քավարը։ Հադորը ստեղծված է Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության, ՀՀՀ մասնաձյուղի և ԹԵԲ-ի Հայկ հիմնադրամի աջակցությամբ։ Հրադարակված է երջանկահիշատակ Հարություն Սիմոնյանի մերձավորներու մեկենասությամբ։ Սիրելի հայրենագիտներ, Արեմադյան Հայաստանի հայրենանվեր զավակներ, Արեմադյան Հայաստանի ղեկավարությունը հավատարիմ մնալով իր քաղաքարին եւ սկզբունքներուն, գշարունակե հերոստատեսության եւ արցանց հարթակներու միջոցով ցեզ նորովի ներկայացնել մեր երկրի պատմության, ներգայ եւ ապակայի հետ կապված դարբեր իրադարձություններ, իրազեկել կառավարության քաղաքական եւ հասարակական անցուդարձը, ինչպես նաեւ հնարավորություն կուտա բոլորիդ ավելի մոդիգեն կապվելու իրար հետ։ Մեր հերուստադեսության միջոցով դուք կարող եք անմիջական կապ հաստատել կառավարության աշխայն ժողովի անդամներու հետ, կարող եք բարձրացնել ցեզ հուզող հարցերը, որոնք կապված են Արեմադյան Հայաստանի եւ անոր քաղաքացիներու հետ, ինչպես նաեւ կարող եք հանդիսանալ դարբեր հետաքրքիր առաջարկներով։ Հիշեցնենք, որ մեր հերուստադեսությունը ինքնակովաստով չի սպառվիր, այլ գցանկանա ավելի ընդլայնել իր հնարավորությունն ու գաբերը նաեւ ձեր միջոցով։ Ձեր աջակցությունը բոլորիս հաղթանակն է։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախադեսած ենք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Սարովագյան փողջական դարբերը կներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հերուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։